Դեկտեմբերի 5-ին Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը պաշտպանության նախարարության վարչական համալիրում ընդունել է Միացյալ Թագավորության պաշտպանության գծով պետական նախարար Լորդ Վերնոն Ռոդնի Քոքերին եւ Հայաստանում բրիտանական առաջին ռեզիդենտ պաշտպանական կցորդ մայոր Թոմաս Շորլանդ Բոլին։ Հանդիպման ընթացքում քննարկվել են պաշտպանության ոլորտում Հայաստան-Միացյալ Թագավորություն համագործակցությանը վերաբերող հարցեր։ Կողմերը դրական են գնահատել համագործակցության ընթացիկ մակարդակը եւ պատրաստակամություն հայտնել զարգացնելու այն։ Երկուստեք ընդգծվել է Հայաստանի Հանրապետությունում եւ Միացյալ Թագավորությունում ռեզիդենտ կցորդների նշանակման կարեւորությունը, նշելով, որ այդ քայլը կնպաստի երկու երկրների միջև պաշտպանության բնագավառում համագործակցության հետագա ընդլայնմանը։ Քննարկվել են նաեւ միջազգային ու տարածաշրջանային անվտանգությանն առնչվող մի շարք հարցեր։